Բարի երեկո, սիրելի հետևորդներ ջան։ Ամպոտ էլ ա երկինքը։ Էս ա մի քիչ հետը կմթնի, բայց թե ես էլ տրամադրված դուրս եմ եկել, որ բախչումս գործ անեմ, քանի շաղը վրա չի կալել, որ կես ժամ էլ գործ անեմ, ես ինձանից շատ գոհ կլիմ։ Պատրաստություննիս դե հելեմ, դե գնացինք։ Մի տեսեք, թե էս ոնց ա մեծացել իմ լիլիայի թփերը։ Էս պիոններն են, սկզբում կարմիր են ելում, հետո կնանչում են, սպիտակ պիոնը սա։ Էն կողքին էլ ուրիշ թուփ կա, նրա գույնը առ այսօր գիտեմ ոչ, քանի որ ծաղկել չի։ Ստեղ կոկոմ էլ արդեն էս սիրունի իմ նարցիսները մեծացել ա այսքան, բա որ պատի գլխինը տենաք, էնքան ա սիրուն։ Հիմի գնում ենք պատի գլուխը մաքրելու։ Առաջ ընկած գնում եք, լալը պատ կեն ու փոցխվի կալեք։ Դավայ։ Էդ գալիս եք, խունջիկ մունջիկ եք գալիս։ Դե քո մակարեք էլի։ Քութիշ ջան, զրանգին ա, զրանգին, բկլիկ ա։ Էն մինը բկլիկ չի, սա ա բկլիկ, էնքան ուտում ա, փորը կախ ա ընկնում։ Ամոթով արի քեզ YouTube-ով մին, բայց լավն ես, լավը։ Գործ անելուց առաջ մին պտիտ եմ գալի չորսի կռնովը, դե հենց մտիկ եմ անում, ասում եմ՝ լա, դե նա մես ինչ գործ դիմ անել էլի, որ մի կռնուսն սկսեմ։ Նարցիսնիս ստիել են հայ, հայ, քշերուցերեկ են արել, էս ա բաց կլին։ Եթե եղանակը լավն ըլի, կարող ա էս մի երկու կոկոմը էգուց բացվի, հեսա։ Արդեն դեղին գույնը երևում ա, բայց ես դեռ էս պատի գլուխը մաքրել չեմ, սիրելի հետևորդներ ջան, հրեսա էս էտած վազան շևն ա, չորացած խոտոշ մոտոշ ա, մի խոսքով, էս իմ նարցիսների բլրակը մաքրելու ա, մնալով մնաց։ Հիմա էլ եկել եմ, ասի մի հատ մոտիկից շանս տամ, նարցիսներից կոկոմներով մի հատ հիանանք, հետո նոր տեսախցիկը մի քիչ հեռու կդնեմ ու կսկսեմ գործ անելը։ Վազների տակը պետք ա փափկացնեմ, էնքան տեղի խոտոշ մոտոշը մաքրեմ ու վառեմ, քանի դեռ ետ շաղը վրա չի կալել։ Ինչ ասեմ։ Զանգին ու զրանգին էտա ինձ մարում ուտ չեն։ Ոչ լպատք են կալան, ոչ էլ փոցխը։ Ես իմ գործիքնին, ես իմ կիսատ գործը, սիրելի հետևորդներ ջան, ռեզին էլ եմ բերել, որ էս չորացած բաները հվաքեմ, եթե իրանու գլուխ կար չընկնի, սրանով կար կտամ։ Էդ իմ մկրատն էլ եմ բերել, պետք կգա, որովհետև վարդը որ էտեցի, տեղ-տեղ մնացել ա, քանի որ էդ օրը զբաղվեցի վազների էտելովը, հվաքելովը, նույնիսկ վարդիս էս մի էտելը կիսատ մնաց։ Հետո դվեր եմ եկել ստեն, էլ բարձրացել չեմ։ Էս էլ իմ ձեռնոցին, սպիչկեքերն էլ, ինչպես միշտ, ջեբիս ա։ Հա, ձեզ էլ բարձրացնեմ, կաք վերի ճամփեն սվորիկ։ Եկեք, արի։ Արդեն ասկենողի վրա աչում են, սիրելի հետևորդներ ջան։ Արի, արի, լայ, ահա, արի, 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 արի։ Ոխ, էս ինչքան ես լավը, էս ինչքան ես լավը։ Նախանձություն մի անի, քեզ էլ են տանում։ Բերեմ, դուք էլ սիրեք մի հատ, սիրելի հետևորդներ ջան։ Ախր ես ոնց դիմանամ, ախր ես ոնց դիմանամ։ Արի, գործը կանենք, կանենք, դեռ օր կա, հավերի կուտը տվել եմ, ռիկվա կուտը տվել եմ։ Արի դե, էս չախալիկը մի քիչ մի ուրիշ բնավորության ա։ Դե արի, ահա, արի, արի սրանց երկար ոտներին։ Ահա։ Գնանք մի քիչ զրույց անենք հետևորդների հետ։ Էս հենց քեզ վեր մի թողուլ է, մի քիչ քեզ չկռվեք։ Այս սենց իմ գազանիկները, գնա, գնա, գնա։ Լավ, կռիվ եք անում, արդեն չէ լավ։ Всё, արի դե քեզ բարձրացնեմ։ Իրար հետ շատ վաղ բարեշում չեն, էլի։ Դե, ստի են ասել, էլի, շան խասեթ, շան խասեթ ունին։ Արի բարձրացի վեր է, որ վերի ճանքեն էսը որիս, արի։ Արի, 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 արի։ Ահա, արի դե գնա։ Էլ դու ջուր չես, է։ Արդեն եկ հայշ ես դառել։ Դե գնա։ Ահա, արի։ Արի դու էլ գնա, թող դե էլ սվորին, էլի։ Արի, հա, զարմացա, հա։ Արի դե։ Վախում ես։ Ինչի՞ց ես վախում։ Արի։ Փոշման էլ տիս հետնա, վերջ տիմ գալ։ Քանի փոշման էլ չեմ, արի։ Արի։ Այ քեզ, դե հենց կխաբեմ։ Որ ասում եմ ուրիշ բնավորություն ունի, չախալիկս, չախալիկս։ Դե գնա, գնա վերի ճամփեն դու էլ սրորի, մեր տերիտորիան ա։ Գնա։ Դե ինչ, սիրելի հետևորդներ ջան, ես էլ բարձրանամ, հլա տենամ ինչ եմ անում, որ տենամ կադրումը լավ չեմ երևում, տես աղցիկը վեր է կբերեմ։ Բայց թե աչքիս հմև էդ վեր է բերեմ, էդ ա որ զանգին ու զրանգին էլ բերի, ես որ գործ անեմ ձեր հիմա կարող ա լավ չի երևամ։ Շուն են տեղելու, շների վրա էլ են աչում, ոչ մի շան մոտ չեն թողում։ Աբրնե հա։ Նեց։ Էն մի կարմիր շուն կա, է։ Գեր հավերիս հետ նալեր։ Նեք Երևանի շունն ա։ Այդ հե։ Աբրնե հա։ Ահա, դեր մեկ որ ասում եմ շուն են դառել, ոչ մի շան մոտ չեն թողում, սիրելի հետևորդներ ջան, անցկենողի վրա էլ որ աչում են, գնում չեն կծում կամ ոնց են ինձ սենց իմ վրա ցատկում, շունն ընդի կանգնած ա, վախում ա թե աղա կա։ Ուրիշ օգմու վրա դե հենց գնում չեն, թաթերը դնում։ Մենակ աչում են, իմաց են տալի, որ կամ ներքի ճամփովը, կամ վերի ճամփովը անցկենող կա։ Ահա, էս լավ պահովել, ես արդեն տրամադրությունս ենը բարձրացավ, գնամ հմի գործ անեմ։ Բայց չէ, թողում եմ։ Էս տարածքը մի քիչ կհավաքեմ, հետո նոր էկրանը կմոդիկացնեմ։ Ահայ, այ, այ, աբրնե հա։ Այ, հե, էլ կկասի դուռն այ։ Ավերիս կեր հակալ հակալը տեր։ Սամալյոտնին էլ էտա, իրար ետնա անց են կենում։ Էս ավարտս խատատ, էս կողքը կիսատ ա մնացել, էլի։ Էս կողքն է տեմու, հետո տես աղցիկը վերև կբերեմ։ Ահա, էս երկու շևներ էլի մնացել։ Այ սենց։ Էդ էլ էդ։ Էս մինն էլ աչքիս կտրել ուզում այ։ Ահա։ Հա, իմաց են տալիս։ Էն կարմիր շունն եկել էր, էն հենց ընճակնով շունն եկել էր։ Նենց աչեցին, վախեց, գնաց։ Հա, ես եմ մտի դրել, որ սկեր սվորին։ Աբրնե հա։ Հա։ Էդ էլ դե հենց ցուրտ ա, գլխարկս դրել եմ, համ էլ մազերս աչքերիս չի դառնալ, բայց թե շատը ցրտի համար եմ դրել։ Շներս իրանց լավ են զգում ըստի իմ նարցիսների բլրակում։ Ես էլ եմ լավ զգում։ Մանավանդ որ իմ սոխակների երեկոյան երգելու ժամն է։ Համերգի ժամն է, ձրի համերգ ա։ Ժամանակը արդեն սուղ ա, սիրելի հետևորդներ ջան։ Էս ա մի թեթև ասեմ, թեխի եմ էս ժամին ձեզ միացել։ Սոռավոտ էս լավ արև էր։ Լավ է, լավ, ասի ջան։ Սկսեցի տան գործեր անելը։ Սկսած տեղս հվաքելուցը, կոֆե խմելուցը։ Աման, չաման, մի քիչ ուտելիք, էդ այլ տան գործը գիտեք, հետո լվացք միացրի։ Տուն ավնում ենք, պոլը լվանում ենք, տան գործը հատնում չի։ Բայց թե միշտ հենց ա ասվում, հատնում ա, ախի չի հատնում։ Շատ լավ էլ հատնում ա, որ անում ենք։ Վերջը, դե հենց տան գործերովն էլ ա, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Ասի իրիկնաթ եմ դուրս կգամ իրիկվա հովի հետ։ Էս բլրակը կմաքրեմ։ Ասում եմ, քիչ գործ ա աստի, համա թե սա քիչ ա բան չի, քիչ գործ չկա։ Եթե գործ ա, ուրեմն դա շատ գործ ա։ Վերջը, դե ժամանակը թռչում ա։ Էդա, ասի կա, չկա, բալտի նստի, մի կես ժամ գործ անեմ, էլի, համ էլ ձեր հետ զրույց կանեմ։ Եղանակն էլ որ սա հենց միտքը խարաբ ա, կարող ա հեքուց անձրև գա, շաղ գա, կարենամ ոչ, հեքուց գործ անեմ, տունն էլ որ մաքուր էր, ինչ բանի տեի կենալ։ Գործի տուն, գործի տուն, ասի ավելի լավ ա, դուրս գամ ստի մի քիչ, լավից, վատից գործ անեմ։ Ինչ վատ ա, վարդը ճաշ կարի, հետո խաղողը ճաշկակ անեմ, հետո մի սահատ էդ ավել ծղերը, էդ ավել մաշված խոտերը, սայ, ահա, օրինակ, ստի, էս մի պոկում չեմ, բա, չաղկալին մոդիկացել են, զու են անում։ Նա տենամ իմ շները ինչ ռեակցիա կտան, դե սրանք դեռ պուճուր են, ճիշտ ա, հենց ասում եմ, աչում են բան, բայց թե պուճուր են դեռ։ Մեմ են վախտել, անջակներուն սրում են, ուշադիր լսում։ Բալկոնի են ծերին կանգնում են։ Էս մի նարցիսս էս ոնց ա եկել ստի հասել։ Էս մի սրան էս ոնց ճաշ կանեմ։ Ինքը փուշ, սիրուն վարդ։ Ասեց։ Այս թե դա անել դիմ էլի։ Ստի մի քիչ թարս եմ կանգնում, որ էս մի կուրն էլ ճաշ կանեմ։ Ասենց։ Էս թալվարը սարքելու մա, տես, տես, քան տեղը մեր տարածքի քարուքար ա փա էլի։ Ինքը դաշտ տեղ ա, հետո քար ա փա։ Էդի էլ ամենալավը խաղողի վազն ա աճում, սիրելի հետևորդներ ջան, վարդն ա աճում։ Հետո այս տարիների ընթացքում, որ ես էլ տեհել եմ, որ ստի ուրիշ բան աճում չի, ժեռ քար ա, ավազ ա, բերել եմ ստի ինդի, էս իմ նարցիսներին սիրուն, էդա շանց եմ տվել։ Էսա որ կծաղկի, ընդով էլ ավելի լավ շանց կտամ։ Բերել եմ նարցիսնի եմ ցանել, էդա նարցիսը տեղը սիրել ա։ Մի, ուզում եմ հլանավ տեսել կվազնել ճաշ կանեմ, մինա էսա, որ դեդը բերի, որ կարենամ վարդը էդ բան անեմ, ինչա, ճաշ կանեմ, հա, էս է կապած ա, պետք ա ստիոն էլ կապեմ, էլի։ Ես սրան էլ կանդրադառնամ, շներս չելան։ Զանգի, զանգի։ Էլի շատ դուք կլիք տե հաց, ուրեմն այն ծակովը դուրս են եկել, ընդի սետկի տակին արակ կա, էլի։ Ասենք, ուրիշ վենց շներ, ինչքան էլ սետք են ղայմալում, փորում են, քանդում են, իրանց մանց կենալու տեղ են բացանում, ճամփա են բացանում։ Դե դե գնացել են դուրս, վառոտի տակովը եկել։ Ահա։ Այ քեզ խելացի շներ։ Էտա հմի էս չաշկանեմ, խոտակալվում արդեն։ Եթե հասցնեմ, ոչ լրիվ մաքրեմ։ Ռավոտը կշարունակեմ մինչև գործի գնալս։ Զատո այսքան նկարի, ու ոնց ասած, գործի սկիզբը բաց արի, էլի։ Դենն ու դենը ստի միշտ բերել ենք, փեյն ենք վերածել, այն մի կռնովը գոմի գլխովը տեղ կա, էլի։ Նասիլկով բերել են ստի միշտ փեյն են վերածել, ստեն ֆողը լավն ա։ Դրանից հետ էլ ես եմ շարունակել այդ գործը, բայց ոչ թե նասիլկով, այլև վեդրով ներքևից բերել եմ, վեդրոն դրել եմ պապի գլխին, հետո նարդիվանով բրցացել, այդ փեյնը լցրել վազների ворքը։ Ահա։ Չաշկան էլ նեն գործն ասրել է հետևողներ ջան, որ շատ կարևոր է։ Ծառը սկսում է շնչել իր արմատնին, ավելի ազատվում են, դե որ խոտակալում ա, խոտ ա բռնում, այդ երեսը փագում ա, հետո արմատնին կարում չեն շնչան։ Էն ա որ ստի տեղը հեչ հարմար չի, հազար հեչ չորսի կռնով պտի գալ։ Ահա։ Շատ ու շատ իրեն, շատ։ Բայց ասեմ, որ քշերը տուն եմ անում։ Ես ինչ ասեմ, չաշկիցը դուրս ա, բայց էս ինչ թավուր մոլախոտ ա աճել։ Ազատ եմ այս քոնթրոլը։ Կդնենք վարդի ворքուն, այս կողը թափ կտամ։ Այն ոնց ասած, ռաստվա, ութը վրա է անում։ Ամեն մի կերպ պտիտ կամ էս մի կուռը գամ, որ էս մեր էս նե չաշկանեն։ Կարո էս չախը, ինչքան էլ քիչ կործանենք, մեր տարած ա։ Որտե հենց ամբոտեց, սիրտս էլ ամբոտեց։ Ասի անձրև պի գալ։ Էդ կարալ չեմ գամ ստե կործանեմ։ Այ, այսքան տեղն ազատեցի։ Այ քերա, այն մի հրևանը շատ շներ ունի, քանց ինձ բեթար, թե ես երկուսն ունիմ, ինքը վայ թե մի 12 հատ ունի։ Այն չալոյցը սկսած, այն արդեն պարապ շուն ա, շատ շների տեսականի ունի։ Այ, շատ ուրախացա, որ իմ զանգին ու զրանգին դրա այդ կարմիր շանը հետ ածին։ Էս ճումբը դեսը բերեմ, ստե թե մի լպատ կա բերան տղի է։ Ես կասեմ, մալադեց, անուշկա։ Պապի տեղը հեչ հարմար չի։ Էս, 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 լացրինք։ Լպատկով որ մի ֆողը կտրում եմ, հետո ճումբը ձևով շուռ եմ տալի։ Չէ, չէ, լավ, լավ չէի կտրել։ Էս մի կռնուց էլ կտրեմ։ Էս ինչ անսանքներ է, էսքանը։ Անց դե տա էսքան տարի, որ էստի աճեցրել են մերոնք, Ես էլ թող էլ չեմ չորանա։ Էս երկու վազը շատ տարիքով վենց ա։ Էն ներքի վազներն եմ ես աճեցրել։ Ընդ էլ կար, հետո մի տարի ուժեղ ցրտահարություն արավ, ներքի շարը չորացավ, էն կողքի շարը չորացավ։ Էս ինչ գրուզավիկ ա, այս չափին։ Ավազ ենք անում։ Ավազ ենք անում, տուն են շինում։ Էս էլ էս։ Որ խոտական ա ծալում, ճունգը որ շուռ ենք տալի, այդ խոտը տակին փթում ա կորչում։ Էս էլ էս։ Այնքան խոսեցի, ով գիտե, թողի ոչ։ Սոխակների համ էլ կլսեք։ Լա մի քիչ էս ուս անեմ։ Էս էս աճել, ավել էս աճել։ Բայց ստի սրտովս չէ լավ։ Լակացեք։ Հետո այ մի լավ տակը տվի։ Սուր են տանում էս ավազը։ Գնացին պավարոտ արին։ Թող սաղն էլ լավ գործերի մեջ լին։ Դուք եք, սիրելի հետևորդներ ջան։ Միշտ լավ գործերի մեջ լին։ Էս մի վազը չաշկարի։ Գնաց էս մինը։ Էս չորացած խոտերը պեսը բերեմ։ Աչքիս օրենստի կարացի ոչ կրակ վառեմ։ Մթնում է արդեն։ Այս դե որ չաշկարի, էդ էլ էր բանիցը։ Կամ տեսակցի կմոտիկացնեմ, է, շատ եմ հեռացել։ Քանի քայլ ա, լակացի։ Լապենակ մինչև ձեզ քանի քայլ ա, որ ասում եմ հեռու ա։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10։ Ընկնինք Մեղրի կարասը։ Արդեն մթնեց։ Ճիշտ է, ես իմ աչքի աղաքը տենում եմ, բայց կադրումը լավ չեմ երևում։ Խորհուրդը լսերը վառել ա։ Մի քիչ էլ ստի գործ անեմ, հետո գնամ տուն։ Ծտերը դեռ երգում են զատո։ Եղանակը ամպոտած ա, բայց անձրև չկա։ Բարի կեսօր, սիրելի հետևորդներ ջան։ Երեկ վլոգս էս կողմից ավարտել եմ, էս կողմից էլ ուզեցի սկսեմ։ Քանի որ կիսատ գործս եմ շարունակել ու շատ, շատ գործեր եմ արել։ Հիմա ցույց կտամ։ Ես պատի գլխին եմ, էն մի կողքին դեղին սոխածաղիկներն ա, որ ամռանը սկզբին ա ծաղկում, հետո քրիզանթեմեր, հետո իրիսկաները, որ արդեն մաքրել եմ ավելորդ բաներից։ Մաքրել եմ մոլախոտերից իմ ծաղիկները, իմ նարցիսները, փափկացրել եմ, ավելորդ խոտերը հանել եմ ու սենց շարքով սիրուն ժպտում են արդեն։ Լավ գործ եմ արել։ Առաջ գնանք։ Խաղողի վազերը նույնպես լավ փխրեցրել եմ տեղը տեղին։ էլի մոլախոտերից ազատել։ Բայց որ այս կողմը քար ու քարափ ա, սիրելի հետևորդներ ջան, որը գեղեցկացնում եմ իմ նարցիսներով ու նարցիսների բլրակ եմ ասում, դեռ կարծես մի քիչ կիսատ ա։ Հիմա ձեզ միանամ։ Մինչև ստի մաքրել եմ։ Նարցիսների վրա շատ զբաղվեցի, այդքան մաքրեցի չորսի կուռը, մենակ մի հատ կոկոմ եմ պոկել։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, ստի անփուշ մոշի թուփ կա, հանում եմ ստեղից։ Քանի որ տեղը չսիրեց, մի քանի հատ կար, նրանք չորացել են։ Էս էլ չորանալու եզրին ա։ Էս քարերը վերևից ա թոլել էլ եկել ստի։ Խաղաղի վազն ստի տեղը սիրեց, բայց սա չսիրեց։ Հանում եմ, որ տանիմ ներքև։ Հետո այսքան հավաքած չոր մոլախոտերը վառեմ ստի, էլի։ Սա 3 տարեկան թուփ ա։ Ափսուս ա էլի, որ ստի։ Եթե էս տարի էլ մնա, հանկարծ էս էլ կչորանա էլի։ Մի քիչ մուղ ամ կավրին, որ հաց ասի, դե լավ ա, գոնե էս մի հատը փրկվեց։ Ստի դրել էի, շատ էլ վրին տուժվել էի, գործեր էի արել։ Դե ոնց ենք մշակում, այ հենց։ Բայց հնար չելավ, տեղը չսիրեց։ Մի թուփն ըտի ա, մինը էս ա, մինն էլ էս ա, սա էլ շանս տամ։ Տես ոնց ա չորացել։ Դեռ ա չոր փետ։ Բայց ամեն դեպքում նրան էլ արմատը կհանեմ, կարող ա էլի կենդանանա։ Միշտ ասում են, որ մոշը շուն ա։ Այսինքն մոշը շուտ աճող ա, բայց քանի որ սա անփուշ ա, մշակովի ա, միշտ էլ այն բանին, որ շատ որոն ենք անում, խնամք ենք տանում, հույսը կամակորություն մի ունի։ Էս ինչքան ա խորը գնացել արմատը։ Ահ, ուզում չեմ վնասեմ, այ։ Չգիտեմ, տեղը չսիրեց, մի խոսքով։ Հանում եմ, որ գոնե էս մինը փրկեմ։ Ինչքան էլ եղանակը չորեին այլել, ես սրա ջուրը պակսացրել չեմ, որ ուրիշ բան ջրել չեմ, սրանց հաստատ ջրել եմ, բայց չելավ։ Ուզում չեմ էս մուղամնին վնասեմ։ Էն գլխավոր արմատը որ պոկեմ է, կռան վրա ա գնացել։ Էս իմ ստի որ վազները չորացել էր, ասի բերեմ ես էլ էս կցանեմ։ Ահա։ Ցանել ա, թե տնկել ա, նույն իմաստն ա, սիրելի հետևորդներ ջան, ինչ տարբերություն։ Մի անգամ ասի, ես եմ ցանել դեղցենին, նկատողություն ստացա, թե բա ցանել չի, տնկել ա։ Մեր հայերի խոսքը այնքան շատ ա, ոնց էլ ասենք, իմաստը նույնն ա։ Մին նենց ենք ասում, մին նենց ենք ասում։ Նենց էլի։ Ուզում եմ սրան մեծ արմատը հանեմ, է, ահա, հաջողվեց։ Սրան փրկեմ, էլի։ Արդեն կարմիր մուղամ էլ եմ տեհել, որ տակից թազա շերջ դուրս կգծել։ Ահա, այսենց։ Սրան փրկեցի։ Էս կանաչ խոտը, էտա որ դիաս էս աճում ա։ Մի հատ մոտիկացնեմ։ Էդ կարմիր մուղամը շանս տամ էլ, ինչքան հավես ա։ Օ, 3 հատ ա։ Սայ։ Սա արդեն էս տարի լավ մուղամ կտա, քանի որ էս էլ գեջ էր, չէր չորացել։ Արդեն էս է կարկուտի վնասած տեղն ա, որ սենց փորթ ա արել, ու սաղ իմ բաղջի ծառերը էս վիճակին են, սիրելի հետևորդներ ջան։ Ինչ որ իսա, սրան փրկեցի, հիմիստի կրակը կվառեմ։ Էս մի դեսը բերեմ։ Էդ կտանիմ ներքևը կցանեմ։ Էս հետն ա կստուգեմ, Էնքան ասի մին կրակը վառեմ, զոր այսքանը հավաքել եմ։ Որը ձեռով, որը վեդրով, բերել եմ, ստե եմ հասցրել։ Հիմի ես վառեմ, հետո քիչ-քիչ կբերեմ վրա կտամ, էլի։ Մի քիչ ամեն դեպքում դեսը վերև եմ ուզում վառեմ։ Քիչ բալ չի, էլի մնել կտենամ արմատիցը ծլեց։ Ամեն դեպքում ետը հենց եմ մտածում, էլի։ Քանի որ տենց էլ ա ելել, որ մի բանը մի տեղից հանել ենք, սոխ քար ա, էստի քար ա։ Բայց թե խաղողի վազները ստի սիրեցին։ Օй, սպիչկ են։ Այսքան տեղն էլ որ մաքրեմ է, լավը կլի, բայց ստի մոտիկ ա, էստի էլ կոկոմած ա, օ, ստի էլ ա կոկոմած, էս որտի վառեմ։ Չէ, էդ դենը տիմ տանիլ, բայց լա ստի արմատ կա։ Մի հատ էս էլ շուգեմ, եթե ին կարմիր մուղամներից էլի, արդեն ստի կվառեմ։ Քանի որ ստի էլ նարցիս չկա, էլի։ Չնայած որ գեջ էր ելել, ճուղ կներ գեջ կմներ։ Հանեցի, ճյուղը թափ տամ։ Սրայն հաս ճուղկը, սայ, ահա, չէ, էդ չի, որ լա խոտը կարմրին տվուց։ Սայ, տակրուցը հետ չորացել ա։ Դե որ գեջ ա ալում, մաշուր ա ալում, էլի։ Չէ, լրիվ չոր ա։ Էդ կվառվի, էս էլ սրա միջու կտենամ։ Էս էլ ա չոր։ Գեջ տեղ չունի, սայ։ Տեղը չի սիրել, ուրեմն ստի կվառեմ։ Դե էլ որ վառեմ, դե սաղցիկից ստի մոտի կլին, դրա համար ծուխը ծուլ կանեմ ու ես ղրաղ կլին, էս աղցիկն էլ հետը ֆիր կունեմ։ Ուղղակի չգիտեմ, խեստի մտածում եմ, որ գեջ ա, կարող արմատից ետ դուրս գա, համ էլ դա հեսա կոկոմած են էլի հանկարծ։ Ոցը տա ոչ վառ է, սիրելի հետևորդներ ջան։ Դե ստի ծուխը ծուլ անեմ։ Գշերը անձրև ա եկել, բայց ռաուդը մի քիչ արևը բզբզոտած, մի քիչ պեցկլտին տվուց։ Ստե էլ քամոտ տեղ ա էլի, քամի էլ էր վիկացել։ Պետք ա որ հենց հեշտ վառվի։ Եթե չէ, ռեզինը բերել եմ, մտի ա։ Ուզում եմ վլոգս ավարտեմ, որ այսօր ձեզ հասցնեմ, սիրելի հետևորդներ ջան։ Երկու օր տանը եղա, երեկ էլ էի տանը, այսօր էլ եմ տանը։ Գրաֆիկով երկու օր ազատ եղա։ Ահա, մի կստի կվառվի, ոնց որ թե էկրանին չի հասնի։ Նպատկով մտիկ կանեմ էլի։ Մին էլ շատը որ դեսը բերեմ։ Ահա։ Այսքան տեղը վաղուց ուզեի մաքրեմ, անընդհատ ինչ-որ մի բան խնգարեր, կամ ձինը լեր, կամ անձրևը լեր։ Հետո որ մի բան ասենք ետ ա անգնում, գիտեք էլի, տենց էլ ետ ա անգնում։ Ասի անպայման ես ամեն գործը դրախ էլ դի մեզ դիմանել։ Այս դոշը որտեղ է քարքարով տեղը, ստի ամեն ձևի վայրի ծաղիկնի ա աճում, զվերաբոյ ա աճում, չայի խոտեր ա աճում։ Ահա։ Ճիշտ ա, ստի թալվարը կապած ա, սայ, նավթուլնին կապած ա, բայց վազը չկա ստի։ Նոր աճեցրած ունիմ, դե որ վազը ստի սիրում ա, կբերեմ այս դարդակ տեղը, խաղողի վազը կտնկեմ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, ես սիրում եմ, որ ասեմ, ցանում եմ, դե ցանել ա, բա տնկել, թե ցանել նույն իմաստն ունի, բառերի հետևից չենք ընկնում, բայց թե մարդիկ կան, որ անընդհատ դիմացինի վրա մինուս են փնտրում, ուղղումներ են կատարում, հա, տենց էլի, ես ասենք թե գիտեք, որ ամեն ձևի էլ իմ խոսքը գրագետ էլ ա, կիրթ էլ ա, պարտադիր չի, որ ես սենց ձեր հետ զրույց անելիս, էս ձևի վաղուբախչի գործեր անելիս, ես գնեմ մտի բառերի հետևից ընկնեմ։ Այդ հենց, սիրելի հետևորդներ ջան, դե ինչ, նույն ձևով շարունակեմ։ Ձեռնոցներս ո՞ւր եմ դրել, հեսա։ Քանի որ ստի ծուխն էլ չխանգարեց, մի քիչ էլ ձեր հետ մնամ։ Պեդրոն էլ չի պետք է, արդեն ահագին փոչխով քաշել եմ, մոտիկացրել եմ։ Այսպես էլ փոչխը պետք չէ էլի, քանի որ չին դարձիս մի ասայ փոչխս։ Այս դրանը դնեմ, օրինակ, այ էս վերաբոյ սերմն ասայ, թողել եմ, որ էլի սերմը տարածվի, էլի։ Էս էլ չայի լավ դեղաբույս է, որ սենց էլի թողել եմ։ Հետո ասենք թե կարամ ստի ոլախոտի դեղ փչեմ, չորանա, բայց բանարցիսները, սիրելի հետևորդներ ջան, անգամ սենց ունի այդ ինչ որտեղ այդ իր սերմերը, այդ հոտը ունի, բայց ինձ պետքը չի, քանի որ սա այնքան շատ ա դուս փչում։ Ոչ ջրում եմ, ոչ մշակում եմ, բայց այս քարուքարապ տեղը ամեն դեպքում խոտակալվում ա։ Հետո վաղ գալիս ա, որ ասենք թե ծաղկում ա, չէ՞, դրանք ծաղկում են, նույնիսկ մեղրատու մոլախոտ էլ կա ստի, բույս կա, դե մոլախոտ ա, որովհետև մենք սրանից արդյունք չունենք, բայց օրինակ հենց կոնկրետ սա մոտեցնեմ, շատ սիրուն ծաղկում ա, ու մեղրատու բույս ա, սիրելի հետևորդներ ջան։ Առաջվա տարիներին, որ դեռ մեղու չէի պահում, հետո ստի նարցիս էլ չկար, ու որ ստի խոտակալվում էր, գարունքը մաքրելու վախտը, սենց մի տեղ դե հենց հվաքեի, ասենք, սա, սենց հվաքեի, այնքան որ կրակի տեղն ըլի, հետո կարտեի, սենց որ կարտեի, քամին կրակը տաներ, այսքան տեղը վառեի սա, հետո, չգիտեմ, մտքովս անցկացավ, որ նարցիսները տարածեմ, ու ստեղ սիրուն գարունքը նարցիսներ ծաղկին։ Դե մի սենց, արդեն, քանի որ փոչխով լի չտի, այս է հենց, ինչքան հնարավոր ա, մաքրել տի։ Եվ նույն ձևի դուս տի գալ, բայց թե որ այս չորերը մաքրում ենք, տեղը սիրուն անում ա։ Դե ավարտեմ վլոգը, սիրելի հետևորդներ ջան, ու շարունակեմ իմ գործը նույն ձևով։ Դուք էլ ձեր գործերն ավարտին հասցրեք, ով վաղ ու վաղ չի գործ անում։ Դե քանի որ տարին էլ մի տեսակ հետաքցել, շատ ցուրտ արավ, շատ անձրև ու ձին եկավ, ստե էլ կա, բերեմ էս էլ կրակի վրա ծեմ։ Էս որ նայեն հազարատերևուկն ա, ոնց որ, հա։ Սրան ինչքան էլ սերմը վրին ա, այդքան էլ 1000 հատ թափվել ա, բաց հետ էլ արմատիցն էլ ա ինքը դուս գալի, ահա։ Ու սենց իմ նարցիսների բլրակը խաղողի վազի թալվարի շուրջը մաքրեցի, քիչ ա մնացել։ Էդ էլ առանց ձեզ կանեմ, սիրելի հետևորդներ ջան։